ժոստի վիճառunaquմ է իր աշխատանքը Հայաստանում ստեղծված իրավիճակի, ներքաղաղական զարգացումների եւ նախընտրական, այսպես ասենք, շրջափուլի մասին ենք այսօր զրուցելու։ Ազգային ժողովի Իմքայլի խմբակցության ղեկավար ոչ Հովի Կաղազարյանի հետ ու մի եւս իր ողջունում ենք բարի ձեզ։ Մաղ եմ շնորհակալություն հայտնում ձեր համար։ Կկարոթե՞ք, պարոն Աղազարյան, այդ վերջին նիստներ եrek մի ինչ ուշ երեկո ելույթներ էին, Ազգային ժողովը կարծես բուրըն էլ ցենց կարոտով լցված էին խոսում։ Ոմած մոտ նույնիսկ տպարություն կա որ կարող է վերջին անգամ է խոսում։ Ա կարելի էսի երանգ, բայց բոլոր դեպքում դա վերջին իստու չէ։ Հա։ Վերջին իստներ երևի թե քաղաքական առումով, որովհետև քաղաքն հայտարարություն է ելել, որ հունիսի 20-ին պետք է լինի արտահայտություններ, նախատեսվում են եւ իհարկե այնուտես նախագահի հրամանագրեցիդ ու դա հաստատվեց, բայց իրականում հազարան ժողով շարունակելու իր աշխատանքները միջև նոր դուրམ་ված Ազգային ժողովի առաջին նիստը։ Մենք հյութական նիստեր ունենք եւ ունենակ նաեւ արտահերտ նիստեր։ եւ դեր կարող ենք նաստալգիկ բնույթի ելույթներ ունենալ։ Գوزին, կցանկանայիք նույն կազմով 7-րդ ցուց, կարծեմ սա 6-ն է։ Այո, 7-րդ գումարը։ Չէ, 7-ն իա, 6-ն է, ուրեմն 8-րդ գումարը։ Անգից ասած, եթե խոսքը վերաբերի մեր խմբակցության մասին, դեզնից սկսեմ։ Այո, մեր խմբակցության մասին, ես ասեմ դեզ որ երբոր զիվավորվել էր մեր խմբակցությունը, ո, yes, որպես վարչանդամ որոշաբո մասնակցություն ունեցել եմ այդ այդ գործընթացին։ Իսպասելիքները մի քանի անգամ ավելի արդարացվեցին, քանես սպասում էի։ Ահա։ Այո։ Բայց ավելովս այն դժվարությունները, որի միջով անցավ խմբակցությունը, այս վերջին մեկ տարվա ընթացքում եւ այդքանից հետո մնաց իր ձեռքերի վրա, ես կարծում եմ հա, ես, ես որ հայ ես զգուզենայի որ իրացից իրաց մեջ լինեին որովհետեւ այնտեղ հավաքված են 700 ամբիցիոզ քաղաքական գործիչներ որոնք մղվում են առաջ ինչ որ բան ասելու ինչ որ բան անելու իհարկե այդ ճանապարհին երբեմն երբեմն դուր են տալիս սխալներ, բայց ով չի սխալվում։ Բայց ես այս դրանում դրանում եմ մեղադրում, որ այս տենց նետվելուց մղվելու ընթացքում էլ ոչնչացնում է, զախողում է, քաղաքական բաներ եկածում որ անփորձարության մեğմասած հետեւողական։ Դե ես չեմ գտնում որ քաղաքականի իմաստով վեր պատգամավորների մոտ ասենք լուր զախողումներ են։ Սա ասել բոլուսը սխալի դուտվել ենք։ Մեր խոստի մեջ մեր մտքերի մեջ դա խնդիր չի, բայց այն էներգետիկան որ ունեն 700-ները, որոնք որոնց միջոցով նայ է ժողովրդի միջոցով տեղի ունեցավ հեղափոխությունը, այդ էներգետիկան շատ վստա եւ այն ապրերակերպը, որ իրականում ապրում են եւ այն գաղափարները, որ ապրում են, դա վստահություն է ներշնչում, որ մենք երկիրը կտանենք ճիշտ զարգացման ուղղով։ Պարոն Ղազարյան, ի՞նչ գաղափարով է ոչ շնչվում երիտասարդ իմ քայլականը։ Դուք ոչ մի իզմ չունեք, ոչ մի տենց ինչ որ բանի մեջ չէլ քաղաքական ուղղացություն չեք մտնում։ Անթամենը այսպես ապակակա։ Այդ էլ անհասկանալի չի ապագա կառավարական։ Եթե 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 մենք Կներեք, ընդդիմությունը ասում է որ ապագան կորցանած հայաստանի ապագան կորցանած իշխանական ուժը ասում է ապագա կա։ Էս էլ համարժեք չի։ Ինչ վերաբերում է ես մերին։ Ապա հիմա դեսնենք մարդու ազատությունը որպես արժեք։ Բացարձակ արժեք։ Այո։ Էդի իզ չի, բայց շատ կարևոր բան է։ Իսկ ես որ դու կարողանում ես էլ բացի իրավիճակը ստեղծես որ մարդը իրանը զգա հաշքան հնարավորը ազատ դրանից գբի արդեն բոլոր մնացած ուրիշ տարբերակները դուք Դու, Դու, պետք է նկատենք մենք պետք է գնանք որ ինստիտուտները կայանում են ինչքան է մեկ բողոքում ենք քան դժգոհում ենք ինստիտուտները կայանում են մարդու իրավունքների ինստիտուտը կայանում է տվյալ հաշվությունը իր հերթին կայանում է բանկը իր հերթին կայանում է որովհետև մարդիկ ազատ են ազատ են եւ այդ ազատության մեջ իրենք կարողանում են իրենց ներքին ողակները ի ցույց դնել եւ հաստերով խութերի միջով ճշգտել իրենց մարդիրավուկների պաշտպանը մի քիչ ջղայն ելույթ ունեցավ ազգային ժողովի նախագահական քանչելեր Ռազմբորկի, բանաազարան։ Ռազմբորկա չէ, դա Դաթամենի ինստիտուտն է։ Ճշտումների, հետեկակի խոսակցություններ զրույցեր, դե մարդիրավուկների պաշտպանը հետակայացած ինստիտուտը։ Ուրիղի կայացած է։ Որ եթե մարդիրավուկների պաշտպանը, եթե մարդիրավուկների պաշտպանը 80 հոկիանոց խմբակցության առաջ ելույթ աունեննուն և շատ գլուխը չի ջարդում։ Եվ այո, չի գլուխը ջարդելու մասին ինչի՞ խոսքը։ Եվ շատ ոչ թե սпасեր նմանատիպ մի հատ երելույթ կներեք բարձ համար ապառոտկա ֆռալու համար, և ինքը այդ ապառոտկան այնա ֆռոմերի նոր էներգություն բարձ համար այդ հնարավորություն ունի, ես դա դատում եմ որպես դրական դրական բան, որովհետև դա նախ դիմացիննա դեմն իշխանամստով հրամկաների մեջ որ հետագայում ավելի մեغم լինի որպեսզի իր խոսքի երիությունը ավելի տեղ հասնի առանց այլևս այլ փատետավորումների եւ իրենել ներձ որ ինքը չօկտվի առանց ճիշտ եւ եւ ներկայացնի իրավիճակը այնպես որ ասեմ մեկ մարդու իրաբուկների հանդիպ իսկ բան ունենք դուք այդպեսի բան չի խոսքը ազերան դուք որպես ժառանգություն ստացած կայացած բանակ ուղեկից եթե հսխալվում է հիմա Եթե չեք ընդ վում, հա, շարունակելու եք ջախջախված բանակ։ Բանակը կայացա՞, կայացրեցիք։ Մեր բանակը ջախջախված չի, մեր բանակը պատմությունն է գրել ընդամենը, մենք չենք շնորհում որը ջախջախվելը։ Շատ բանակներ պատմության ընթացքում կրում են պարտություններ, վերահսկավորում են իրենց ուժերը, տտեսությունը ուժեղացնում են եւ հետագայում իզար արծեված խնդիրները, եթե կան այդպիսիները, դեwiąլ ը պատմականը կասած լացում լուսումն բարի հաջողությամբ բանակը բանակը պատերազմ հախտուք չի բանակը ճակատամարտ հախտու է պատերազմը հախտը տնտեսություն է այս էլեմենտալ ճշմարտությունը մենք պետք է շուտվանից արդեն հասկացած ենք եթե դի귿 ենք կարդում եթե կինո ենք նայում եթե պատմություն եք ուսնասիրում ճաբրայելոն բարթվեց մեր տնտեսություն ճաբրայելոն բարթվեց մեր տնտեսություն իհարկե ճաբրալի ճակատամարտում պարտվեց մեր բանակը բայց ընդհանուր այդ անհաջողությունները որ մենք արձանագրեցինք արձանագրվեց որովհետեւ մեր տնտեսությունը այս անցած 25-30 տարվա ընթացքում չի հասել այնքան թափանց ունենալ որ կարողանալ մատակարարել ամեն իմաստով մատակարարել բանակին եւ բանակի ինֆիկունքում ունենալ այդ հզորությունը որ ամեն ինչ օդ վամակը հեռի դոթը փակելու համար տարբեր վերլուծություններով ընդհանուր 100 միլիոն դոլար է պետք։ Վեց հատ ծանծի S1-ը կարող են վերջանում են հարցերը, պարոն Աղազարյան։ Ինչո՞ւ։ Ես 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 եմ դրվարանը բանավեճել ձեր հետ, որևէտեւ ես գտնում եմ, որ ռազմական բրիջի սխալը թույլ տվել է մեր ժամանակ բնակի ռազմական պաշտպանական պաշտպանական դոկտրինան հաստատելու եւ այդ դոկտրինան ռազմական համապատասխան բաների ռազմական թերքով եւ տեխնիկայով օգտվելու դուք եք հաստատել մենք դiskutում եմ ու մեկտես խոսք ու տվել ենք ամենաբարձր տնտեսական աճն ունեցել ոչ եվրոպական տարածաշրջանում 2019 թվականին հիկոփ պաշնյանի խոսքերն են ոչինչ չի մաղավաղում ճիշտ է եթե atens հզոր թրիչք են կունեցել բա մեր գներն ինչի է աճում ինչի՞ մեր շուտի կես համակարգը դա քի՞ բարձանում ինչի՞ դրա մուլտիպլիկատիվ էֆեկտը հայաստանի հանրապետության հըպարտ եւ ոչ այնքան աղակացու վրա չի ելը անցած տարի այս ժամանակը ամառը անցած տարի ամռանը ը մենդի մադիր գործընկերներից գործընկերից բարգավաճ Հայաստան հուսակության ռեկավարը գագիկ Ծառուկյանը գուժում էր որաշտանը սովալինելու դեհա ուղղել են խմբագրել։ Ներգություն։ Տտեսական կարապսա լինելու տտեսությունը կօգտանվելու է։ Նկատում են երևի ինչ-որ դժվարություններ, որը ասենք իրեն գտնում է որ տտեսության կառավարման գործում իշխանությունները ճիշտ ճանապարհով չեն գնում եւ շատ հավանական է որ այդպես լինի։ Այդ խոսքերից հետո այն ինձ կոմիզիան ենթադրյալ էլեմենտները որ նկատել էին կամ դրանք կային ենթադրեն, ես չէի նկատել կամ ուրիշները չէին նկատել, ինքը դուք եք նկատել։ Դրանից հետո պատերած հհհ պանդեմիան են մեզ ուղեկցում էր։ Այո։ Դրանից հետո մենք այսօր գտնվում ենք այսպիսի հասարակական վիճակում, ապա լցում ենք բոլոր սոցիալական ապարտավորությունները կատարում ենք հասարակության առաջ եւ սով չկա, եսի հենց այդ տտեսական աճի նաեւ արդյունքն է։ Այսինքն ի՞նչն են գնում մի կերպ, դրա թրիչ կտտեսական, եվրոպական ամենաբարձերը ո՞րն է։ Չէ, այ այս ժամանակ 7-9 աճ եղավ։ Այս տարի մոտավորապես 7 անկում եղավ։ Դրա համար դժվարանում է իհարկե վիճակը, բայց շուտով կշփվեն։ Ախերե հիմա հաջորդը՝ դա կազմիկ փոփոխություն գույքահարքի մասին։ Ընթերապես ես որ լսում եմ Փաշինյանիները កազմային ժողովում, դա պարույտներ, որ 5 պիտի մինուտ Շվեյցարիա հեռացան։ Միինչև գույքահարքին անցնելը, միինչև գույքահարքին անցնելը, ես ասեմ, իհարկե, ես չեմ կարող շամադջվել Փաշինյանին մտքի հետ, որ վերջի 60 տարում Սեվանի Մակարդակը այս բանը չի ասել։ Գոնե դա է, որ վ հասնենք առաջ նոր բջայինք լավ չնած հակադարձել էին այնտեղ ի՞նչ telegram-ի անալիք կար որը հակադարձել է գերլուծը չափինը բան չի դա չափ չի բան միավորը չի դրած ի՞նչ կա դարձել կարող պատի վեցի 68 տարի 59 տարի վեր չգիտեմ բայց բայց որ եկել է իշխանության որ Սեվանի ջրի մակարդակի հայտ հեղափոխական լուծանք դա ի՞նչ մեսիջա պարոնա ինչպեսի՞ջոպ հետեւյալ մեսիջը որ Սեվանի ջրի 1 սանտիմետրը դա 1 միլիոն դոլար էր երբ որ մի սանտիմետր ավելացում էր մարկաս գրբանը 1 միլիոն դոլար էր գն մի մոտ ոչ մեկի մոտ ոչ թե 1 միլիոն է 10000 դոլարը չի ասես ոչ մեկի գրպանը իշխանական վերնախավի այսպես քաշված հետեւա ապրեգ դուք բայց ժորթին դրանից ինչ պետք չի ասել ապրեգ որովհետեւի հենց դուք أشարակեր ես կոռուպցիոներ ես չէ՞ մինի քեզ հերոսի կոչում տանկ է այսպիսի էդի կոպ բանը է տենսեպտիլին իհարկե դա դու մեր տենսեպտիլին հիմա ժորթին բայց էդի ամրագրենք էլի ասենք ամրագրենք ասենք ինչ լավ բան է որ սեվանը մեզ սեվանը արդյոք դեր որը քիմ ոման հետ կապված ոչ վերևի ընդքան չի քարկործվում, ինչքանով ավելի մասնարոպես ես հիշում։ Այո, հիշում եմ։ Ի՞նչ է նշանակում գույքակը։ Գույքակը նշանակում է հետևյալը։ Առաջին հերթին պատմական եւ սոցիալական արթալությունը, ըհը, անհրաժեշտ մակարդակի վրա դնելու միջոցը, որովհետեւ երբ որ դու ընդունում ես ապօրինի կերպով ձեր ծրեված գույքի բնակարձնում մասին օրենքը, երբ որ դու այս կամ այն чиновниքի կը դապ ը Մուկային հարցերես ուզում ճշտես, եւ ճշտումես, եւ տեսնես որ ինքը հարստացելա ոչ օրինական ճանապարհով։ Այսօրվա 10 տարի առաջվա ո՞նց էլ անես, ո՞նց էլ անես։ Սողոսկելու են արանքից մարտիկ անհատներ, որոնք իրենց գույքովանով այդ ֆիլտրից անցնելու են, ո՞նց էլ անես։ Մուկային հարկը հերթական մի այսպես քաշված օղակ է, ըը կամ օղալ չասենք, այլ բան, ցանց, ցանց արիվո՞ծ ծած, ծած է որ պիտի այդտեղ միապել նորից մեզ վիճում կատարվի։ Վերցնենք երկու մեզ գույքերի դր մարդ։ Մեկը ձերքաբերել իր միայն ու միայն աշխատանքի բիզնեսի արդյունքում, իսկ մյուսը իր չինովնիկական կառխավիճակի արդյունքում։ Երկուսով էլ պլաստացնենք։ Երորդն էլ կտակա ստացի իր տատիկից։ Հիմա դուք, յոթը կտակա ստացիր իր տատիկից։ Լավ, այդ երեք տարբերակը վերցնենք։ Այն մարդը որը այդ մեզ գույքը 2 միլիոնանոց 3 միլիոնանոց դոլարանոց գույքը ձերքա բերել ստեղծելա իր աշխատանքի արդյունքով որովհետեւ ունի 3 հատ երշիկի գործարան հանանա իրան 100% ես զստահեսնում եմ որ այդ մարտը օրենքով ստամաված գույքը հաճույքով կվճարի որովհետեւ ինքը գիտի ինչാണ് նշանակում բիզնես չէ բաց չէ ինքը պիտի վճարի այդ գույքը հարկը որպես ճորտ մասի չէ դասնում ինքը պիտի այդ գույքը վճարի որբիսի պետությունը դուի քարգը վերցնի օգտագործի այն շարքային ընտանիքի համար հնարավորություն ստեղծի որը շարքային ընտանիքի տղան կարողանա բնակարան առնել եւ աշխատա տեղ լինի եւ ես եսի կարդադրողի երշիկը ուտի որ իր իգի չորրորդ երշիկի գործարանը սարքի որ այդ տղան այդ երշիկի գործարանում աշխատի հիպոթեքովի տունը տունը տան վարկը վճարի եւ տուննա եւ մնա Հայաստանում եւ ես մարդը էլ ավելի հարստանա օքեյ Չէ։ Իսկ એમ որ գողացել է, թալանել է, ինքը այդ ձևը չի մտածել։ Ով է որոշել ու գողացել એમ թե թալանել է։ Այդքան չի կարող։ Մարդիկ ասում են գործի քակազմը եղբայրով, ովի կազանը։ Սա այլա գործի քակազմ։ Ինչքան որ ժանապարհի ցանապարհի դատական համակարգ։ Դե դա կայացած դատական համակարգ։ Որից չի կարծում նա։ Հիմա իսկ եմ ես իսկ եմ ես որ գողացած ժանապարհով էլ գույքը ձեզ դեր, այնի պիտի մուտի ու մոծի, գոնե գույքը արել չմուտի, գրողը տանե։ Բառն ազերան։ Իսկ ով է ժարագությունն աստացել իր տատիկին։ Ո՞վ է սուդի, դա ո՞ хто։ Ո՞վ է դատելու, ո՞վ է որոշելու, ո՞վ է որոշում։ Իսուդիա կա։ Օր իսկ իսկ ինչ վերաբերում է, իսկ ինչ վերաբերում է, որ տատիկի ժարագությունն աստացել, կամ արվեստագետի երեխայի։ Որը تنس գույքակ չի қараվիճարի, որը տեղ ուղակի չու։ Բոլոր համակները իրավունք ունեն 10% չափով մեր գույքահարկը դու համայքի ավականին հավաքվի որոշի որ այս մարտուց գույքահարկ չենք վերցնում այդ հնարավորությունն էլ կա բայց գույքահարկը որպես այդպես այդ դու հանդերձ ոչ թե բանով բացածակ արժեքով այլ տոկոսային նյութ հարաբերություններով միջազգային բանից դա դա ծածրը շատ լավ եկանք բուն ներքաղաղական նախընտրական ուրեմն զարգացումներ Ճիշտ հարցերը շատ են։ Ա կոչանի աջակիցները արդեն հավաք արեցին։ Տպավորություն ինչպեսին էր, Պարոն Ազարյան։ Մենակ չասեք, չէ, չէք տեսել։ Չէ, եթե վերին չմաստով, ասենք, եթե Երուսաղեմին դիմի, ճիշտ եմ ասում, բայց տեղյակ եմ, ասենք, եթե վերին ինքն կարող եմ տեսնել, ինչքան մարտկոլ մոտավորապես հետեւել եմ լրագրողի աշխատանքից, որ շատ եթարքիր աշխատանքեր կատարում, որ հարցնում էր հանրավաքի մասնակիցներին թե ով է քնի է քնի ի՞նչ նպատակով եւ գրեթե երবি մի 10 րդ ու ես նկատեցի որ հարցեց մի ոքի 15 րդ ու մի ոքի պատասխանեց թե ի՞նչ էր եկել քնիչկա բավականին մարդ էր ես գասեի օրինակ եմ ասում մեկ ուրիշ դեպքի համար վանեսյան end company թիմի համար դա ես գամարի շատ է ես մարգարտ դաշինքի անունը պատիվ ունեմ անի չէ՞ք ասում վանեսյան end company լա պատիվ ունեմ դաշինքի համար այդ այսգամ արիմից մեծ թիվ լուրջ հայտ թե իրանք համարներ։ Ռոբերտ Քոչարնի գլխավոր դաշնակիցներն ես դա չեմ համարում մեծ թիվ, որովհետեւ այն մեթոդները, որոնք իրանք կազմակերպեն հավակը, պետք է սпасեն ավելի շատ արդյունքի։ Դե բոլոր դեպքերում ամեն դեպքում բազմություն կը հավակված ես իրենց հաջողություն չեմ ցանկանում։ Ահա։ Ա այու ամսի 20-ին, հունիսի 20-ին Երևան թե Որը որից հետո է։ Շատ հանդուրժող քաղաքական մոտեցում դիտաբերեցիք, պարոն Աղազարյան։ Հիմա կնին իրանք է ձեզ աջակցություն չցանկանում։ Իրանք ոչ իրանք իրենք ցանկանում։ Իրանք ուզում են ձեզ քշել։ Մենք ես բարերն եմ ասում։ Եթե իրանք մեզի քաղաքական ռետորաբանության մեջ։ Եթե իրանք մեզի քշեն, եթե իրանք մեզի քշեն, եթե իրանք դրամադրված են մեզի քշեն, ապա ես գամարեմ դրանից կոմից դա շատ մեծ մարտահրավեր է լինում։ Իրանք դրամադրված են մեզ ոչնչացնել։ Շատերին ֆիզիկապես այսինչ ծայրահեղ բաները կասում։ Պարզապես չեն ասել, ինչի եք դեզան այն բաները ասում, պարոն Ազարյան։ Ո՞չ լսել եք։ Ո՞չ տեսել եք։ Լսել եմ հետեւալը։ Հերացնելուց ո՞րս իշխանության։ Ոչ 10 հոկտեմբերի 27-ին դրսե ոչ մարտի 1-ին դրսե, ոչ պապլավոկ են դրսել, ոչ տեսել, հա։ Իրանք էլ ասում են 44 օրվա սուտ են տեսել, 5000 զոհ են տեսել, 11000։ Այդ էի ժողովուրդն է որոշում։ Այդի ժողովը ta որոշում, որ այդ իր զավակների զոհվելը, որը եթե կներեք, ներերուսն եմ խածում զավակների հարազատները, իսկ որ եթե կի պետք է ողբանք, սքանք նույնիսկ չպետք է, պետք է ափսոսանք, որտեղ զիվորի մահը, պետք չէ ողբալ։ Այդ ժողովը գ որոշի եւ այդ զավակների հարազատները գթող որոշեն հունեսի 20-ին, իրանք ոնց են գնահատում Դա ամեն ինչը արդյունք է։ Պարզվում է, ձեր ձերքնան ընդդիմությունը ասումა, որ դուք կօգտագործեք վարչական ռեսուրս եւ այլն եւ այլն, շատ լավ ընդդիմություն է կեղերել։ Անդամեն մի հատ ձեր որ ասեք վարչական ռեսուրսը, որ վարչական ռեսուրսը Սյունիքի ավակարման, Սյունիքի համայնքի ղեկավարների որ ակնհայտ բացահայտ են։ Ախի մարդ են ղեկավարներն են, բայց մեք խմբակներ են։ Ահա, համայնքի ղեկավարներն են, բայց վարչական ռեսուրսը որն է, վարչական ռեսուրսը դա ի՞նչ կերպի չունենք արդյոք, թե փողոցի Ողջոցի խոժանը ի նկատի ունեմ։ Հասկանամ, դես համար վարչական ղեկավարը վարչական ռեսուրսա թե խոժաննա։ Չէ։ Որտեվ Աշանյանի այցի ժամանակ ասում էինք, այնտեղ խմբեր են ինչոր խոժանները։ Դե այդ այդ խմբերը, այդ այդ խմբերի նպատակը Որդված։ Իհարկե, Որդված։ Այդ խմբերի նպատակը շատ պարզ է։ Դա դա Ռոբերտ Քոչարանի այն ժամանակվայր եւ հիմկվել ծրագիրնա, որտիսի փորձ են վիճակը ստեղծեն։ Այ 3% 5% ագրեսիվ ուժը, կար 95%-ին ուտի։ Եթե 99%-ը չկարողանա իրան պաշտպանել ուրիշ ձևերով օրեկտներով 5%-ը կուտի այդ 5%- այդ ագրեսիվ ուժը ուրիշ դեպքում եթե օրեկտները չառնեն ինքը այդ զրագրով են դու հակառակ դեպքում ռոբերտ քոչարյան ովդ թե զայդտա ով իսկ ինչու պետք է ձես զայդտա պարոն ազարյան Պարտադի չի ու մեզ զայդտա Պարտադի չի ու մեզ զայդտա ուրիշ ուղիով ուրիշ Դուք եք ասում երկու BVR-ական։ Դուք, մեք չեք ասում երկու BVR-ը։ Այդ է, ըստ որ ասած, ասոնենն ասում, որպես այդ վիճակը ստեղծել։ Ռուսավոր Հայաստանը, Լևոն Շիրինյանը, ի՞նչն է ասում Հայաստանը կամ սակսիումը։ Սարկալի ընդդիմություն եք հիշատակում։ Ռոբերտ Քոչարյան ընդդիմները կերտելա՞, թե ճի՞ք եք դուք արտել ժամ իեսեմ այդ արտի պատասխանը։ Իք անջատեք մի հատ այս լեզվով խոսանք նրանք է ոնց արանը, ակերտունա թե չի կերտը։ Ռոբերտ Քոչարյանը իշխանության չէ, այս օրի իհա իքի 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 դուք եք դիտի, դուք եք դրծուն կազմած։ Դիտի այս դիտերի կերտելու ձևը, այդ ձևն է այսօր չկան։ Այդ ձևը այսօր չկան, որևէտեւ յուրաքանչյուր հանձնաժողովում երկու հոգի ունի լուսավոր Հայաստանը հազդաժողովի անդամ։ Երկու օկի բարգավաճ Հայաստանը, հազդաժողովի անդամ, շարհաստված վստահված անձիկ։ Եվ հազդաժողովի անդամները, եւ կարծես վստահված անձիկ նույնպես իրավունք ունեն վերցնելու արդանակրությունները։ Դու զուգը հեր նաժվ կս կատարում եւ որ արդանագությունները վերցնում ես այս դեպքում այդ կերծելու հնարավորությունը որտեղ է մնում հիմա դու կտրություններ կերծելու եք թե ոչ օրինակ դեզ ասում ես որ անպայման կերծելու եք որտեւ հակառակ դեպքում չեք անցնի եթե մի հատ մեխանիզմ չի դիտի ասնեմ որ վաղվա ընդարձությունը ինչ-որ ձև ներկայացնի նոր մի հատ ձև ասեք ես փորձեմ հակա հակա դեմ ես ընդրություններ կերծելու տեխնոլոգ չեմ ճիգի դա ընդրությունները ժամանակին որ կերծվել են ժամանակին որ կերծվել են դա հետին ձևով ա եղել տեղամասերում բարեսբունի մաստով փո 96 թվականին, երբ որ Լևոն Տրեփեսյան Վազգ Մանոկյանը ընտրություններ, ես այդ ժամանակ դաշնապետության ղեկավար կազմում էի եւ մենք որո՞նք տեղամասերում կազմարկերպել էինք այդ իմաստած արձանագրությունները վերցնելը։ 700 տեղամասում, 800 մոտավորապես տեղամասում մենք արձանագրությունները վերցրեցինք։ Այդ ժամանակ քվյատուփերով մարկանց էին գողանում։ Ապրեք։ Հիմա փոխվեր։ Հա, դե այդ տեղամասում կամ հսկամած, կամ հսկամած փոխվես, փոխվես եւ ասենք վերջին ժամանակաշրջանում Այդու տեղամասերում արդեն այդ կերտիկները գրեթե չեն տեղ ունենում, գրեթե չեն։ Լոկալ ապառնագազերան նոր տեխնոլոգիաներով կերծելու էք այդին բարերը, չի, հա, փորձագետները կամ մտդիմությունն են ասում, որ վերարտադրվեք, որովհետև ձես զայնտվող չկա։ Դուք ձախողել եք ամեն ինչ։ Ես համաձայն չեմ, որ մենք ձախողել ենք։ Ես գիտեմ, որ մեր իշխանությունները շարունակել են 100 տարի, 120 տարի առաջվա առաջքս կսած հողօգտի պայքարի արդյունքում մեր հպատակական հայրենիքի մի հատվածի վրա պետականությունը կայացնելու եւ զարգացնելու գործընթացը իսկ ինչ վերաբերում է ընտանությունների կերտելուն, այսօր այդ հնարավորությունները բացարձակապես չկա։ Բացարձակապես չկա։ Ցանկության դեպքում էլ չկա, ڇեմասնում ենք ձեւի չագուզուն ոչ ունեցել են, ոչ էլ կարող ունենալ։ Որևէտեւ, որևէտեւ էդի ռուսերի բարեհամբարձները չերվատը։ Փաշինյանի արչեվ ոչ խարչ մορթեցին, նորա դուզում եմ այդի շամ սխալում։ Հաճելի տեսաներ, ձեզ դուր եկավ։ Ոչ, ես դեպի չեմ սիրել դերս արանձանը, ոչ Փաշինյանի արչե ոչ խարչ մορթելը, ոչ դեմերջալի արչե ոչ խարչ մορթելը, ոչ Ռոբերտ Քոչարյանը, ես այդ մարդը չեմ սիրում, այդ գնալ եք մի քիչ։ Ուրիշ ասոցիացիաներ առաջացնում։ Վանեցյան, այսինքը պատիվ ունեմ Դաշինքը, ձեզ քաղաքական մրցակից համարում եք։ Չէ, որովհետեւ ես արդեն ասում եմ, որ հայապետական կուսակցությունը բավականին ֆիկտիվ մասնակցություն ու երկուս ընդհանցացին եւ հանրապետական կուսակցության ցանրհերդանի ամենայն հավանականությամբ չի ընդգրկվելու ցուցակում եւ հետեւաբար այդ իսկ պատճառով չնայած ես իմ համար որպես քաղաքացի եւ նույնիսկ որպես ຫນաեւ քաղաքական գործիչ շատ ավելի լավ գրներ գործունեալ ապտիվում եմ դաշինքի հետ քան Ռոբերտ Քոչարյանի դաշինքի հետ են ողջ պատճառով, որպես Սարգսյանի շուրջ համախմբված քաղաքական գործիչները բացի անձնական կապերից Սերսակսյանի հետ, նաև կապված են գաղապարական հենքով, շաղախով։ Մենք ընդունում ենք, չենք ընդունում համաձայնենք, թե չէ, այդ ձևի է, եւ այդ այդ շաղախը այդ ձևի մարկած հետ շփվելը ավելի ավելի տանելի է։ Ռոբերտ Քոչարյանի, Ռոբերտ Քոչարյանի հետ կապված մարկած կապը գաղափարական հենք ունի։ Լրիվ ուրիշ հենք ունի, որ հատուկը միaz Ձեր քաղաքական ուժը հիմնված է ուղղակի գաղափարական հենքի վրա։ Միայն եւ միայն։ Միայն եւ միայն։ 88 պատգամավորներով հավաքվել եք բացառապես գաղափարի շուրջ, բան առ առ։ Ինչ է երևում։ Ինչ է երևում։ Լավաց, ի՞նչ երևում է։ Ավարտում ենք։ Այ ինչի էք տենց միտեսակ քույր տվեք էս բառն ասեմ, հա, մեր զրույցները միշտ ավանդ միջական եղել, քաղաքականապես վախեցած Քոչարյանից այսպեկտ նույնիսկ ձեր կողմից մերժած ուժի հետ համագործակցենք բայց քոճանյանի հետ Խաղախումը զախացած են քոճանից ասենք ի՞նչ անժեքը բախացած են ձեզ բախացած են ի՞նչ ես բախացած եմ մարտի 1-ից բախացած եմ սեպտեմբերի 27-ից բայց ո՞վ է այդ վերդիկտը տվել կա՞ տենց բան որ այդ այդ որոշումը կա՞ ու այդ գործն էլ ասացի կարթարացրի դատարանն արթարացրես քոճանյանին ցանկացած քաղաքական բնույթի սпонսոություն որտեղիա ունենում ո՞ս ո՞ս մեն հայաստանում այլ աշխալում դերյա ունենում ապա եթե դա չի հայտնաբերվում չաշվի գունայերի հունանյանը բանդումը ապա որ ապա եթե դա չի բաց հայտնվում միշտ վերջ ապա դա արել է օրվա իշխանությունը ոչ աշխանում ոչ մեր հայաստանում ցանկացած քաղաքական բնույթի Իմը դուք եք դատարանը, թե դատարանը, բարոյ։ Մեր իշխանության, մեր իշխանության օրոք դատարանները դեր որպես դատարան կայացման փողուն են, լավ արագությամբ կայանում են Իրանը, եւ դա էլ է մեր հաջողությունը։ Այդի վարչապետը նշեց իհարկե, ներս չնի որ ես կրկնեմ, ڇا ես մի երկու ամիս առաջ երևի ձեր հետ հարցազրույցում նորից անդադարծա է այդ թեմային, որ դատական համակարգի անկախ հուցադրի իշխանությունից, անկախ օրես դինի իշխանությունից, կախված այլ ուժերից Մի քանի ամիս հետո էլ այդ կախվածության հանգամանքը քթուլանա եւ մենք ունենանք աշխարհում համար առաջին դատական համակարգերից մեկը եւ մենք այդ ճանապարհի վրա ենք։ Նույների կատարման իհարկե մի քանոք է կփոխվի, մի քանի յերտասարքներ կգան, բայց մենք այդ ճանապարհի վրա ենք։ Դե մենք ունենք ի՞նչ ասեք դատական համակարգ։ Ինքան է։ Անհաս անհաս հասցրել դարի ժամանակ։ Բայց ես հafը վիճում ձեզ այդ դատական համակարգը կայանում է դեմ չեմ, բայց դու Որակում եք ցալից որ ես Քոչարյանի չեմ вахանում, դա Մարտի Մեկից եմ բանանում, վախանում։ Օ ակնարկելու որ Մարտի Մեկը Քոչարյանի իշխանության նորոգ է աղա, այդ այդ բանը մեղմ ասած մասնակից է, հա՞, կամ սենց ասենք մեղավոր, ասեմ, ասեմ իր մեղավորությունը իմ ոչ ներկություն։ Արդյո՞ք ասեմ, Մարտի Մեկի գործը վճիր կա, ո՞վ չեք որոշում ո՞չ է իր։ Այդպիսի բանը արժի ասել նա որակը։ Կարող կարիվ հարց շոշափեցիք, ես պետք է ի՞նչ դա խնդրեմ։ Ուրեմն Մարտի Մեկի մեջ Ռուբերտ Քոչարանի իմ իմ կարծիքով ներեւուսյն խնդիրն է որտեղս դատավոր չեմ հանցականանում է նրանում որ այդ հայտի որոշումը 0038 էր որը որոշը հարամանագիր էր որ ինքս ողրաց է որ, որ, որ զինվորական մտնեն քաղաքական պաշտպանեն այդ անվտանգ այդ զինվորակաների անվտանգ олиգարխիկ եւ արցախից եկած շատ այստեղ հատուկ օգտագործեմ արդեն ռուսերեն բառ գալավառեզներ հական էդ շու մեզ հինգի պաշտպանի հակոստը եւ արեցին այն եւ ինչ որ արեցին։ Էտա էտա հանցագի մեխը, բայց բայց ոչ մեկը չի շխտում։ Ոչ մեկը չի շխտում։ Դուք մեղավորները Քոչարյանը ենքան <coughs> խելոք մարդ է, ենքան խելոք մարդ է, որիտամեն ինչ արելա ենքան նրբանակատոր են, որ դա բացահայտելը շատ դժվար է եւ հետեւաբար շատ դեպքերում մեն քաղաքական գնահատական եմ ավական եւ մենք չերևակայենք ես դուք եւ ռոմետ քոչարյանը որ մենք ամենախելոքն ենք ամենախելոքը գյուղացինն է ամենախելոքը ինժիներն է ամենախելոքը տնային տտեսունինն է որ ճաշա եփում խոհանոցում իր տղայի համար իր ամուսնու համար եւ երբ չափ նա գիտեն դուրս գետիրի ղարավար են ի՞նչ է դուք ղարավարում իրանք երկրի ղարավարման իրավունքը տվել են ժամանակ առ ժամանակ падգամում են ինչ որ քաղաքական ուժեր տվել են մեզ հարցեր առաջացան, որ մենք ինքներս ինչ որի մասով դիսկոմֆորտի մեջ ենք, ցավալի իդեոգություններ արտանաղելուց հետո, ինչպես նաև ընդդիմության պետք է նշել նաև պահանջի արդյունքում, մենք գնանում ենք այդ ժողովրդի իշխանությունը, ժողովրդից նորից կամ վերստանալու կամ ժողովրդը դող որոշի ու մայրիկը պատգամում։ Դոկումենտ կամ ասել եք, որ 50+ է կխփելու կամ հավաքելու, հա, ի՞մա էլ է քո կարծիքը։ Գիտեի, շկա ժամանակ անցավ մակուանս չունեմ։ Մեքրոպ է։ Մեքրոպ է։ Մեր տինոյին այո։ Bracia Sisters, շատ ժամկետներ, շատ ժամկետներ։ Այն ոսկի կորզողները որ կան է, որ գետերի ժամ, գետերից են, չէ, ոսկի բեսում, կամում, բամում, ես կմեքում, այդ ժամանակներից մեկը ման առնում։ Գիստատանը, այդ հայտի գիստատանը հայտնաբերում եւ տանում են այդ գետեր միտեղ, ասես լցնում են, բա փակում են միտեղ, մանը վերանա փակում են ու այդ գիստատանը որ լցնում են, էս որը որը որ ոսկիը ինքը ամենամիջապես փայլում է մնացածը ոնան ու բուկ բանին նմար չէ, ճիշտ է, ըստի ոսկին ոսկին երևալ տարբեր ճապսերի, բայց ոսկին երևալ եւ սկսում են լաբատկաներով հավաքել։ Հիմա էս երողությունները, էս 15-20 հատ երողությունները այդ կիստատան շաղը ընդ տվել մեր հայ ժողովրդի վրա եւ քաղաքական այդ զզվելի բարի վրա, էլիտայի վրա, քաղաքական էլիտա վ շաղա տված եւ ասես ժողովուրդը գիտի որն է ոսկին իսկ որն է ոսկին դուք եք ես այդ ժողովուրդը քաղաքական ոսկին դուք է այդ ժողովուրդն է որոշում դեր առակ է այդ կծությանը այդ ժողովուրդն է ում እንտրին ոսկին է արثار մաքուր թափածի կրծություններում ով իր գաղափարի հիմն վրա կետակ ընտրի ռոբերտ քոճարյանին ես խոնարհվում եմ իր առաջ ով էտի կանի փողի ազդեցության տակ Հաջորդ մեր հանդիպման ժամանակ ասենք այդ փոքր պատմություն կանեմ այդ հայոց նույնը կարելի է Ձեր քաղաքական ուժի եւ Նիկոլ Փաշինյանի մասին ասել ե ոչ։ Բնականաբար ցանկացած հիմա ես այս դեպքում։ Դուք կարելի է փողը ընտրել, թե ոչ։ Ոչ մեկին չի կարելի։ Եթե որ տվեք ոչ խաղակերտը, որևէ, որևէ մեկը։ Ես ասեմ բոլորի վրա, ոչ թե Ռոբերտ Քոչարանի։ Դե հիմա Նիկոլ Փաշինյանի թիմը այդ փորձառությունն ունի։ Ահա Նիկոլ Փաշինյանի թիմը պայքարում է Ռոբերտ Քոչարանի թիմի հետ։ Չէ, Նիկոլ Փաշինյանի թիմը այդ փորձառությունը չունի փող баժանելով եւ այլ եւ այլ։ Ռոբերտ Քոչարանի թիմը այդ փորձառությունը ունի։ Դամար, այ դա մասին է խոս Ես եկել եմ այն դանդից ու նեք կատարի գաղափարական հենքի վրա որտեղ հումը քոչանը դա հայերի փքի։ Իա հայերի փքի։ Ես խոնարհվում եմ իր առաջ։ Իսի դենտական ինքը իր օրվա լakn ու լափը ապահովելու համար, ապա ես իրադ ուրիշ ձեւի խոսալու բան ունեմ ու կխոսամ։ Շնորհակալություն։ Ոչ դեպս է խոսացել եմ, ասել եմ, ասեմ իշխանությունը կփոխվի, դուք դես ասֆալտի վրա տա փակածնիկ աստվարդին ասես ես ես գիտեմ ասես բայց ես դրանից չեմ բախել տղա ջան քեզի ձիգ բայ եղա հա այսպես հանդուրժող սիրալիր եւ քրիստոնեաբար ավարտում ենք այսօրվա մեր արհցավրիցը յուրըս ազգային ժողովի իմքայլի խմբակցության падգամավոր հովիկ աղազարյաններ շնորհակալություն նայես ես աշհадրիցանawar